Lorin, ne ori să zic și eu una. O să mai ies că să zgușească nume, ce vor așa hără că lora. A să zbăjiș că ora când veți să-mi cam călizmă nășana că zgă aici nichin. Nălițe în caină îți relas, mă tiki indu că înțeleg hițuna. Mă voci, ești ce mă înțeluga că ești ori că să faci ce mă. Mără, încă ne-a spanut un cigor zăste ce că spanem. Uga ki arans mek na banuchan. Desam tkhandalu kader. Az gaishnik v obshchem karuzavik i shoferni kainas tma. V obshchem es karuzavik i shoferni shnam es mayt savatanam khesan zi kainas relas. Mnor med yashi kokhatsras demo vtantsa vosh ni vanchari ran yes kainas relas. Ma chem jogum es harifneri vray a menak vosh deret patum arasma yer garastum es v obshchem. Pasta tkhtere talisa normala ban. Asma kuzovet na chishka. Ma savatanam tants aras na pes vosh ban. Prosto tes mi tas hingat shunka. Smaysin ka tas hingat shu khes la tselan de asma yashar gidam tega pokhna. Smaysin khan chem avatum ar yetank batsin ay. Mar asma ashchka savatanam ar Եթե բացի նա, եթե մենք ոբշեմ հետևյալը, սկուզովը բացում ես մլիցեն արդեն գծում եմ մեջը դուրը փակում ասում արդեն 16-ը շունկ, աղբեր ես բարի ճանապար գնացինք։ Սմա վոդկի դատարանն է գալիս։ Միտինգի վա ժողովորդն ասում են դատարան վոդկի ժողովորդն է գալիս։ Դատարանները որ ցեպիտ էին տվել պրիամո էֆիրի ժամանակ մեկը գրելա կանիկս դատարանում աշխատում աղբոր պես բացեք թոյետա տնից էլի Արեջ Շարմազանովին դե կրճած Շարմազ են չի ասում Շարմազ մի օր այնքան ասինք Շարմազ մեկը ֆրած ասեց ապր այդ Շարմազով ա որ Նա ածն նոր բացայտում արել Business մարդիկ փող են ծախում Մա կորելա դրամա պանակս գտնողին խնդրում եմ ափրցը ծախսի Մա հրշեր գագիկը կանգնելու ոչինչ չեր անում այրվում էր բանկը մարվում էր վարկը Մա գտել եմ բիտկոին Որը այս ինչ է հալը տարա Սմայապես սուսարը վարկը չկարծամ ուծ եմ տունս բրնագրավեցին Սմա մարդիկ կան որ ենքան են իրաս թանգցնում Որ ուզում ես դնես գրավ փողը չմուծես մնամ պետությանը Մա ճղայնացած մտել էի բանկ որ թալան էի Աշխատակիցը համոզեց վարկ վերցեցի ապեր Գնացել էի բանկ վարկս մուծելու Սմա մեկին ասում են մի միլիոն դոլար փող ունենաս ինչ կանաս ասում պարտքեր ես կտամ ապե ասում բա մնացած ասում մնացածն է թո սպասեն Մի խոսքով էսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք Հաջողություն ինչ վաղը